Բարև ձեզ, բարեկամներ, ողջունում եմ մեր բոլոր հեռուստադիտողներին։ Այսօր ապրիլի 17-ն է։ Այսօրն է ծնվել Հայաստանի Հանրապետության ազգային հերոս Կարեն Սերոփի Դեմիրճյանը։ Նա այսօր կդառնա 87 տարեկան։ Բայց 1999 թվականի հոկտեմբերի 27-ին մեր ազգային ժողովում տեղի ունեցած սպանդի արդյունքում զոհվեցին հայ ժողովրդի զավակներից մի քանիսը, որոնց մեջ էր նաև Կարեն Դեմիրճյանը։ Հիրավի կենդանի լեգենդ, մարդ, որ լեգենդ էր դարձել դեր կենդանության օրոք։ Այո, շատ ցավալի է, որ մինչ այսօր այդ սպանդի իրական կազմակերպիչներն ու պատվիրատուները մինչև այսօր չեն պատժվել, սակայն կարող եք չկասկածել, որ ուշ թե շուտ այդ պատիժը նրանք կրելու են։ Իրոք Կարեն Սերոփիչի մասին կարելի է շատ երկար խոսել։ Դուք պատկերացնում եք, թե ինչ վիճակի հասած կլիներ Հայաստանի Հանրապետությունը, եթե 20 տարի առաջ չվախճանվեին Կարեն Դեմիրճյանն ու նրա մյուս զինակիցները։ Այո, մենք նախ և առաջ ստիպված չէինք լինի 20 տարի հանդուրժեր նախկին մարդակերների ռեժիմը։ Հասկանում եք, չէ, Դեմիրճյան այն մարդն էր, որը կարող էր մեզ դուրս բերել այն փոսից, որում հայ ժողովուրդը հայտնվել էր անկախությունից հետո։ Նա հավատում էր, որ գալու են լավագույն ժամանակները և մեր ժողովուրդը պիտի ապրի շատ բարեկեցիկ կյանքով։ Ցավոք, նորից եմ կրկնում, 1999 թվականի հոկտեմբերի 27-ը ողբերգական եղավ ոչ միայն Կարեն Դեմիրճյանի, այլ նաև մեր ողջ ժողովրդի համար։ Այժմ, սիրելի բարեկամներ, առաջարկում եմ դիտել իմ հեղինակած լեգենդ և եղելություն ֆիլմը։ Մենք այն նվիրել ենք Կարեն Դեմիրճյանի հիշատակին։ Դիտեք և հատկապես նոր սերնդի մեր երիտասարդ սերունդը մեկ անգամ ևս կհամոզվի, որ հիրավի ֆանտաստիկ, լեգենդար անձնավորություն էր Կարեն Դեմիրճյանը, ում ծննդյան օրն է այսօր։ Դիտենք։ Կարեն Սերոփի Դեմիրճյան։ Նա լեգենդ էր դեռ կենդանության օրոք, և այդպիսին էլ մնաց երկրային կյանքին հրաժեշտ տալուց հետո։ Սովորաբար նման վառ անհատների կենսագրությունները միշտ էլ աներևակայելի շրջադարձներ են ունենում։ Այս առումով բացառություն չէր նաև Կարեն Դեմիրճյան մարդու, քաղաքական ու պետական գործչի, հիրավի առեղծվածային, իր ժողովրդի սիրո և հավատարմության ճանապարներով անցած ճակատագիրը։ Այսօր գուցե շատ-շատերի համար Կարեն Դեմիրճյանի կերպարը կարող է շատ պարզ ու մատչելի ընկալվել, բայց իրականում մեր ժողովրդի մեծագույն զավակներից մեկի անցած ուղին եղել է վիթխարի, ապշեցուցիչ շրջադարձների մի ամբողջամասնություն։ Նա 14 տարի եղել է Հայաստանի Կոմկուսի առաջին քարտուղարը, ինչպես ասում էին խորհրդային տարիներին երկրի փաստացիկ դեր։ Կարեն Դեմիրճյանը խորհրդային միության ամենաերիտասարդ, բայց միևնույն ժամանակ իր և իր ժողովրդի արժանապատվությունը գնահատող ամենավառ անհատականություններից մեկն էր։ 42 տարեկանում, դառնալով երկրի առաջին դեմքը, նա ապրեց ու աշխատեց մի այնպիսի կարգախոսով,
համաձայն, որի չկա երջանկություն ընտանիքից և հայրենիքից դուրս։ Կարեն Դեմիրճյանը հաճախ էր շեշտում, որ անհրաժեշտ է ձեռք բերած հաջողությունները գնահատել ոչ թե երեկվա և նույնիսկ այսօրվա, այլ միայն և միայն վաղվա օրվա չափանիշներով։ Կարեն շինարար, Կարեն կառուցող, առաջին քարտուղարի պաշտոնում անցկացրած աշխատանքային կենսագրության առաջին իսկ տարիներից ահա այսպես էր կոչում իր առաջնորդին ժողովուրդը, այն ժողովուրդը, որով ինքը միշտ հպարտանում էր և որի անսահման սերն ու հարգանքը վայելեց մինչև իր կյանքի վերջին ակնթարթը և կվայելի նաև դեռ այնքան ժամանակ, որքան կգոյատևի հազարամյակների պատմություն ունեցող մեր հինավուրց ազգ։ Մեղրի Քաջարան, Արփասևան, Իջևան Հրազդան, Երևանի Մետրոպոլիտեն, Մարզահամերգային Համալիր, վաղուց ժողովրդական դարձած Էրեբունի Երևան և նմանատիպ այլ կառույցներ, տոնահանդեսներ, որոնց անունները տալիս անմիջապես մեր առջև վեր է խոյանում Կարեն Դեմիրճյան մարդու, քաղաքական պետական գործչի և պարզապես մեծագույն հայի կերպարը։ Տարբեր տարիներին նկարահանված այս ժապավենը գալիս է հաստատելու այն պարզ ճշմարտությունը, որ Կարեն Դեմիրճյանը իրոք հզոր վառ անհատականություն էր, որին ուղղակի պաշտում ու սիրում էր ժողովուրդը։ Նա իսկապես ուժեղ մարդ էր և այդ ամենի հետ մեկտեղ անչափ բարի ներողամիտ ղեկավար։ Շատ հաճախ մեզ թվացել է, որ Կարեն Դեմիրճյանի հայրենանվեր գործերից, ինչպես նաև պաշտոնական կենսագրությունից սկսած, մինչև իսկ նեղ անձնական հարցերի մասին ամեն ինչ գիտեինք, բայց դա միայն թվացել է։ Եվ այսօր, երբ հետադարձ հայացք են գցում նրա անցած ուղին, պարզվում է, որ ամեն ինչի մասին չէ, որ տեղյակ ենք եղել ժամանակի ընթացքում։ Եվ այդ ամենում մեղքի իր մեծ բաժինն է ունեցել նաև ինքը, քանի որ երբեք չի սիրել, երբ իր արածներին փորձել են պարզապես արժանին մատուցել։ Այդպիսին էր նա։ Եվ եթե այսօր էլ մեր կողքին լիներ, ապա հավատացեք, որ դարձյալ կարգել էր գովեստի խոսքեր ուղղել իր հասեին։ Նրա անձնական գրառումների մեջ կարդում ենք այսպիսի տողեր. Ով ձգտում է մեծ նպատակի, այլևս չպետք է մտածի իր անձնականի մասին, իսկ ով չի ձգտում մեծ նպատակի, նա պարզապես մտածում է միայն իր մասին։ Ինքն այդպես էլ երբեք չմտածեց իր անձնականի մասին։ Տանեցիների ու մտերիմների վկայությամբ ուրախ էր միայն այն ժամանակ, երբ շահագործման էր հանձնվում որևէ համաժողովրդական կառույց կամ շինություն։ Անսահման երջանիկ էր, երբ Երևանում շահագործման հանձնվեց մետրոյի առաջին կայարան, վերխոյացավ մարզահամերգային համալիրը, գործարկվեցին Իջևան Հրազդան երկաթուղին և Արփասևան ջրատարը։ Նա իրոք մեծ ու վառ անհատականություն էր և իր ժողովրդի փառքն ու պարծանքը։ Բոլորս էլ հավանաբար հիշում ենք 1988 թվականը, ծանր տարի էր։ Այսօր քչերը կարող են ժխտել, որ 88-ին Կարեն Սրոպիչը դարձյալ ճիշտ էր։ Նույնիսկ ամենաբարյացակամ տրամադրվածներն էլ այն ժամանակ ասում էին, որ Դեմիրճյանը պետք է ժողովրդի հետ լիներ, իսկ ով է ասում, որ նա իր ժողովրդի հետ չէր։ Գուցե միայն նրանք, ովքեր ժողովրդին այդքան փորձությունների մատնեցին։ Այն ժամանակ դժվար էր բոլորին այդ ամենը հասկացնել։ Եվ գուցե հենց դա էր պատճառը, որ Կարեն Դեմիրճյանը ստիպված էր լռել, քաջ գիտակցելով, որ ինքը հայտնվել էր մի այնպիսի իրավիճակում, երբ թե վերևներում և թե ներքևներում, այդ պահին այդպես էլ չհասկացվեց Դեմիրճյան ղեկավարի ֆենոմենը։ Միայն ընտանիքի անդամներն ու մտերիմներն էին համոզված, որ Կարեն Դեմիրճյանը այս անգամ էլ ճիշտ էր, և համոզված էին, որ դեռ կգա ժամանակը, երբ նրան կհասկանան նաև մյուսները։
Այդպես 1988 թվականին նրա աշխատանքային կենսագրությունը կարելի ասել գրեթե բռնի կերպով ընդհատվեց և նա հեռացավ քաղաքականությունից։ Շատերին նույնիսկ թվաց անդարձ։ 3 տարի մնալով առանց աշխատանքի երբեք չմտածեց անգամ Հայաստանից գնալու մասին։ Եվ դարձյալ նրա գրառումներում կարդում ենք Տուրգենևի խոսքերը. «Յուրաքանչյուր ոք նստած միայն իր բնի վրա արմատներ է թողնում հայրենի հողում»։ Արդեն 1998-ի նախագահական ընտրությունները ցույց տվեցին, որ Դեմիրճյանը արժանիորեն նորից վայելում է մեծամասնության սերն ու համակրանք։ Այն, ինչ կատարվում էր այդ օրերին հանրապետության քաղաքներում ու շրջաններում, պարզապես համազգային տոն էր հիշեցնում։ 100,000-ավոր մարդիկ իրենց պատրաստակամությունն էին հայտնում սիրված առաջնորդի հետ նորից վերականգնելու այն հիանալի ավանդույթներն ու ձեռքբերումները, որոնց մենք հասել էինք խորհրդային շրջանի հատկապես այն տարիներին, երբ երկիրը ղեկավարում էր Կարեն Դեմիրճյան։ Ամենամեծ խորհրդատուն այդ օրերին ևս նրա կյանքի ընկերուհին էր Ռիմա Դեմիրճյանը, որի խոսքերով մենք ուղղակի չէինք պատկերացնում, թե այդ ծանր պահին ինչպես պիտի Կարեն Սերոպիչը ձեռքերը ծալած նստեր տանը և քաղկենու պես հեռու մնալ քաղաքականությունից։ Նրա կերպարին դա անհարիր էր։ Իսկ 1999 թվականի խորհրդարանական ընտրություններում նրա վերադարձը ամրագրվեց բացարձակ հաղթանակով։ Եվ Կարեն Դեմիրճյանը, որպես միասնություն դաշնքի առաջնորդներից մեկը, դարձավ նորընտիր ազգային ժողովի նախագահ։ Բոլորի համար պարզ դարձավ, որ միասնություն դաշնքը ուժ էր երկրի կայունացման, կառուցման, իրավական, քաղաքական ու տնտեսական անկախացման գործում։ Իսկ դաշնքի առաջնորդներին, Կարեն Դեմիրճյանին և Վազգեն Սարգսյանին, արդար ու հավասար պայքարով հաղթելը պարզապես անհնար էր, ամենուր ցնծություն էր։ Ժողովուրդը նորից սկսեց հավատով նայել իր վաղվա ուրումը։ Եվ իրոք նրա վերադարձը շռնդալից էր։ Մարդիկ իսկապես սկսեցին հավատով ու նորովի նայել Գալիքովան։ Մի պահ հետևեք ձեր ուշադրությանը ներկայացվող կադրերին, և դուք էլ կհամոզվեք, որ այդպես ժողովուրդը սպասում է միայն նրան, ում հետ կապում է մեծ հույս, ում հավատում և վստահում է։ Նա էլ իր հերթին Էքզուպերիի փոքրիկ իշխանի նման փորձում էր ամեն բացվող նոր օրվա հետ իր հայրենիքում բարության ու լույսի մի շող ցանել, մի կանաչ շիֆտ ընկել։ Եվ ինչ արել է իր ժողովրդի համար, արել է անմնացորդ նվիրումով, բուրըն սիրով ու բարիությամբ։ Հարազատների ու մտերիմների վկայությամբ, եթե կյանքի ամենատարբեր խաչմերուկներում եղել են նաև դառը հիասթափություններ, ապա դա եղել է նույն նվիրումի սիրո և բարության երեսից մի։ Ասա ինձ, երկ, ինչ կա քո մեջ, որ ապրում ես մեր հետ անվերջ, որ արցունք ես աչքից բերում, կամ խնդությամբ սրտեր գերում հոգում ամեն ոգի։ Ինչ կա իմ մեջ, հեշտ է հիշել, 3 փոքրիկ աստղանիշեր, մի քանի բառ, մի քանի կետ, մի քանի տող իրարու հետ և մի ամբողջ հոգի։ Հրաչյա Հովանիսյանի այս տողերը կարծես թե ուղված լինի հենց Կարեն Դեմիրճյանի։ Եվ այդ հոգին խրված ու փխրուն, բայց և հզոր նա ամբողջությամբ նվիրեց իր ժողովրդին։ Երբ 1999 թվականին ստեղծվեց միասնություն դաշինքը, ժողովուրդը էլ ավելի վստահեց իր արժանի 2 զավակներին, Կարեն Դեմիրճյանին և Վազգեն Սարգսյանին։
Նրանց հանդիպումները ընտրողների հետ միշտ վերածվում էին ինքնատիպ տոնակատարությունների։ Երբ Վազգեն Սարգսյանը առաջին անգամ եղավ Դեմիրճյանների օջախում, տանտիրուհին տիկին Ռիմման, մայրաբար հյուրընկալելով պաշտպանության այն ժամանակվա նախարարին, ասաց. «Ինձ համար դու նախարար չես, դու իմ որդին ես, և ես իրավունք ունեմ մոր պես քեզանից պահանջել, որ այս մարդուն ինձանից հետո ամենահավատարիմը դու լինես»։ Ցավոք, ինչպես պարզվեց հետո, իսկ ավելի ստույգ 1999 թվականի հոկտեմբերի 27-ին, նույնիսկ Դեմիրճյան Սարգսյան հզոր դաշինքը անպաշտպան էր։ Այդ չարաբաստիկ օրը ընդամենը մի քանի րոպեում Հայաստան աշխարհը կորցրեց իր հենարանն ու պաշտպանությունը։ Մի քանի ճակատագրական կրակոցների արդյունքում հայտնվելով քաղաքական, տնտեսական, ռազմական և պարզապես կենցաղային ճգնաժամային իրավիճակ։ Առաջին հայացքից թվում էր, թե իշխանությունները ամեն ինչ հասկանում են և կարող են իրավիճակը նույնիսկ արագորեն շտկել, ամեն ինչ փոխել, բայց չգիտես ինչու չեն անում, գտնելով, որ դեռ ժամանակը չի եկել։ Բոլորը անվերջ խոսում են, բացահայտում, մերկացնում ու մեղադրում չարագործներին, բայց ինչ որ տեղ այդպես էլ մինչև վերջ չբացելով այն փակագծերը, որոնց ետևում ճշմարտությունն է։ Գուցե իրոք քիչ ժամանակ է անցել, և դեռ չի եկել պահը կատարվածին գնահատականը տալու համար, բայց կներեք, դեռ էլ ինչ պիտի լիներ, որպեսզի համարենք, որ արդեն եկել է ամեն ինչ ասելու և ամեն ինչ անելու ժամանակ։ Ափսոսանքով պետք է նշել, որ մեզանից շատերը այդպես էլ չհասկացան, որ հոկտեմբերի 27-ին մենք կորցրինք այն մարդկանց, ովքեր հայոց պետականության կառուցման և կայունացման երաշխիքներն էին։ Ժողովուրդը դարավերջին ստիպված էր նորից ողպալու իր անդառնալի մեծագույն կորուստների համար։ Մարդիկ հասկացան, որ այդ չարաբաստիկ, հրեշավոր իրադարձությունների արդյունքում մենք կորցրեցինք հասարակության կողմից վերջապես արդար ընտրված և ընդունված առաջնորդներին, այն վառ անհատականություններին, որոնց հավատում և որոնց հետ մեծ հույսեր էինք կապում, որոնց ճանաչում և ընդունում էին նաև ամբողջ աշխարհում։ Այսօր մեզանից յուրաքանչյուրն էլ հասկանում է, որ հոկտեմբերի 27-ի ողբերգական իրադարձություններին կհանջորդի հիասթափության, գործազրկության, սոցիալական ծանր վիճակի և արտագաղթի նոր ալիք։ Բայց մինչև այսօր այդպես էլ ցավոք դեռ չի տրվել այն հարցի պատասխանը, թե իրականում ում էր ձեռ ընտու, որ երկիրը կորցրեց իր վերարձանունդը ապահովող մարդկանց։ Ում էին նրանք խանգարում, և ինչու ընտրվեց նրանց ասպարեզից հեռացնելու հենց այդ հրեշավոր տարբերակ։ Ում է ձեռ ընտու վախի ու անկայունության ներկայիս մթնոլորտ։ Սրանք հարցեր են, որոնց պատասխանները ցավոք դեռ այդպես էլ չեն տրվել։ Երբ պատրաստում էինք Կարեն Դեմիրճյանի հիշատակին նվիրված այս հաղորդումը, նրա տան աշխատասենյակում սեղանին դրված Համո Սահյանի բանաստեղծությունների ժողովածուի առաջին էջին, վարպետի կողմից դեռ 1984 թվականի մայիսի 10-ին գրված էին հետևյալ տողերը. «Եվ ջանքերիդ համար, և հոգսերիդ բազում, բանաստեղծն իր սրտի վերջին խոսքն է ասում, որպեսզի հար մնա հայոց ոգին, քեզպես հովիվ է պետք այս անտեր հոտին»։
Հայաստանի Հանրապետության օրվա 3 նոյեմբերի 27-ի համարում ուշադրություն դարձրեք նոյեմբերի 27-ի ողբերգական դեպքերից ուղիղ 1 ամիս անց զտեղված է Կարեն Դեմիրճյանի այրու Ռիմմա Դեմիրճյանի հետ անցկացրած հարցազրույցը, որում կան այսպիսի տողեր. Ուզում եմ Կարեն Սերոպիչի գործը շարունակել, հաջական ուժեղանա, իսկական ժողովրդական կուսակցություն լինի, չի կարելի հույսը դնել մի հոգու վրա, խորքից պիտի ծնվի, աճի, զարգանա մի ամբողջ փաղալնք, մի հոգով չի լինի, Կարեն Սերոպիչի իհարկե չի լինի, հազար տարի էլ անցնի չի լինի, այլևս Կարեն Սերոպիչ չի լինի, հույսը պետք է նոր սերունդ լինի, թե չէ ազգը կկորչի։ Որքան էլ ցավալի է, բայց այսօր արդեն մեր կողքին չէ Կարեն Դեմիրճյանը։ Անհատականություն, որը իրոք լեգենդ էր, լեգենդ դեռևս կենդանության օրոք, և այդպիսին էլ կմնա եկող սերունդների համար։